իրավական շփոթ։ Դուք կարող եք ստանալ ձեզ վերաբերող բժշկական բոլոր փաստաթղթերը։ Արդյոք բժիշկն իրավունք ունի ձեր հիվանդության կամ առողջությանը վերաբերող այլ տվյալ հայտնել երրորդանձին։ Քաղաքացիների շատերը բժշկական օգնություն ստանալուց հետո վարանում են պահանջել իրենց վերաբերող փաստաթղթերը, թե ոչ։ Ալիսա Չիլինգարյանը պարզել է, թե ինչ հիմքով եւ ինչ փաստաթղթեր իրավունք ունի ստանալ հիվանդը բուժման ավարտից հետո։ Յուրաքանչյուր ոք իրավունք ունի մաչելի ձևով ստանալ տեղեկություն իր առողջական վիճակի, հետազոտությունների արդյունքների, ախտորոշման եւ բուժման մեթոդների, դրանց հետ կապված ռիսկերի, բժշկական միջամտության հնարավոր տարբերակների, հետևանքների եւ բուժման արդյունքների մասին։ Սա ամրագրված է բնակչությանը բժշկական օգնության եւ սպասարկման մասին օրենքի 7-րդ հոդվածով։ Ցանկացած պահին պացիենտը կարող է պահանջել իր հիվանդության պատմագիրը իր անալիզներին ցանոթանալ։ Սակայն հիվանդության պատմագիրը, քանի դեռ պացիենտը հիվանդանոցում է եւ պացիենտի բոլոր տվյալները պատմագրի մեջ են, անհրաժեշտ է որպեսզի գտնվի հիվանդանոցում։ Դա օրենքով ամրագրված չի, բայց ոչ միտեղ օրենքով ամրագրված էլ չի, որ հիվանդության պատմագիրը կարելի է դուրս հանել հիվանդանոցից։ Տեղեկությունը քաղաքացիները կարող են եւ պետք է ստանան առանց որևէ խոչընդոտի, տեղեկացնում է առողջապահության նախարարության բժշկական օգնության քաղաքականության վարչության պետ Դավիթ Մելիքնուբարյանը։ Եթե օրինակ խոսքը գնում է ստացիոնար բուժման մասին, դա այսպես մարդկանց շրջանում հայտնի փաստաթուղթ է, որը կոչվում է Epicris։ Դա բոլորը պարտավոր են տալ առանց որևէ խտրականության։ Եթե խոսքը գնում է ամբուլատոր սպասարկման մասին, ապա դա քաղվածքն է ամբուլատոր քարտից։ Որպես կանոն հիմնականում խոսքը գնում է այդ երկու փաստաթղթերի մասին, բայց սակայն եթե անհրաժեշտ է տեղեկանք, օրինակ տեղեկանք, որ քաղաքացին ինչ որ մի ժամանակաշրջանում այցելել է այս կամ այն բուժկենտրոն կամ բուժվել է այստեղ, այդտեղ էլ խոչընդոտ չպետք է լինի այդ փաստաթղթերը տրամադրելու։ Այս փաստաթղթերը տրամադրվում են լիովին անվճար։ Եթե նա ցանկություն ունի անալիզները, այսինքն քննությունների տվյալները վերցնել առանձին թղթերի վրա, այսինքն օրիգինալ բլանկերով, բնականաբար դրա համար ոչ մի վճար չի պահանջվում։ Դա իր սեփականությունն է, իր տվյալն է, եւ նա արդեն իսկ վճարել է այդ հետազոտությունը անցնելու համար, կամ վճարել է ապահովագրությունը, կամ պետությունը, կամ որևէ մեկը։ Կան նաեւ դեպքեր, երբ բժշկական փաստաթուղթը տրամադրվում է վճարովի։ Օրինակ, քաղաքացուն պետք է տեղեկան, որպեսզի ինքը ձեռք բերի զենք։ Այսինքն ինքը որևէ կերպ չի առնչվել բուժ հիմնարկի հետ, չի բուժվել, այսինքն այդ տեղեկացումը, որ ինքը առողջ է, բխում է մի երրորդ գործիքի համար զենք ձեռք բերելու նման տեղեկանքը բնականաբար կարող է եւ տրամադրվի վճարովի հիմունքներով եւ որպես կանոն տրամադրվում է վճարովի հիմունքներով։ Human Rights Watch կազմակերպությունը վերջերս ահազանգել էր Հայաստանում բժշկական անձնական տվյալների գաղտնիության խախտման դեպքերի մասին։ Մասնավորապես որոշ բուժ հաստատությունների եւ բժիշկների կողմից ոստիկանությանը տեղեկություն էր փոխանցվել մորֆին տեսակի թմրանյութ պարունակող դեղեր ստացող անձանց մասին։ Թե արդյոք իրավաչափ է նման տեղեկությունների տրամադրումը, պարզել է Եվգենիա Համբարձումյանը։ Մանրամասներ ռեպորտաժում։ Մարդու բժշկական տվյալները գնահատվում են որպես զգայուն անձնական տվյալներ եւ ենթադրում են ավելի լուրջ պաշտպանություն։ Կատեգորիական անձնական տվյալների, որոնք միջազգային պրակտիկայում օրինակ այսպիսի տվյալների ընդունված են անվանել զգայուն անձնական տվյալներ, այսինքն շատ ավելի մեծ նշանակություն ունեն մարդու համար, ով ավելի զգայուն են ու ավելի մեծ պաշտպանության կարիք ունեն առողջության վերաբերյալ տվյալությունները, քան օրինակ այլ ավելի թեթև բնույթի անձնական տվյալները։ Օրինակ առուն ազգանուն ավելի քիչ պաշտպանության կարիք ունի մարդու, քան մարդու ախտորոշումը օրինակ։ Այս իմաստով մարդու առողջական վիճակի վերաբերյալ տվյալությունները բժշկական բնույթի տվյալությունները անձնական տվյալներն են եւ հատուկ կատեգորիայի անձնական տվյալներ։ Այս իրավիճակներում խոսքն ուղղակիորեն վերաբերում է բժշկական գաղտնիքին։ Յուրաքանչյուր ոք ունի իր առողջական վիճակի կամ նախատեսվող ախտորոշիչ կամ թերապևտիկ միջոցառումների վերաբերյալ տեղեկությունների գաղտնիության պահպանման իրավունք։ Այս դրույթը սահմանվում է պացիենտների իրավունքների մասին Եվրոպական կոնվենցիայի 6-րդ հոդվածով։ Խնդիրը կարգավորվում է նաև բնակչության բժշկական օգնության և սպասարկման մասին օրենքով։ Յուրաքանչյուր ոք իրավունք ունի պահանջել բժշկին դիմելու փաստի իր առողջական վիճակի ախտորոշման, հետազոտման եւ բուժման ընթացքում պարզված տեղեկությունների գաղտնիությունը։ Այս առումով պետք է արձանագրել, որ Հայաստանում ի տարբերություն իրավական զարգացած համակարգ ունեցող այլ երկրների, այս խնդրի կարգավորմանը պատշաճ ուշադրություն չի դարձվում։ Շատ դեպքերում լինում են խախտումներ, եւ ուզում եմ ընդգծել այն հանգամանքը, որ լինում են խախտումներ, հատկապես երբ լրագրողներն են դիմում, եղել են դեպքեր, երբ լրագրողների դիմելով էլ բժշկական հաստատության աշխատակիցները տվյալներ են
տրամադրել ոչ միայն անձնական տվյալներ, այլև հենց բժշկական գաղտնիքը բացահայտող տվյալներ են տրամադրել, բացի այդ վերջերս ականատես եմ եղել բազմաթիվ դեպքերից, մի շատ դեպքերի, երբ ուղղակի բժիշկների կողմից հարազատներին է ինֆորմացիա տրվել, բայց այդ գործընթացը, եթե նայում ես ի սկզբանե իրավական տեսանկյունից, թե որքանով է իրավաչափ եղել բժշկի գործողությունները կամ բժշկական հաստատության աշխատակցի գործողությունները հարազատին տրամադրել տեղեկատվություն առանց պացիենտի հետ խոսելու, միգուցե նա ցանկանում է հակցնել այդ հիվանդությունը եւ այլն, այդ տեսակետից երբ նայում ես, իհարկե մենք այստեղ գործ ունենք պացիենտի իրավունքների խախտումների հետ։ Հիվանդի այս իրավունքի խախտման դեպքում հայաստանյան օրենսդրությամբ սահմանված են սանկցիաներ։ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքով նախատեսվում է բժշկական հաստատությունների աշխատակիցների նկատմամբ որոշակի պատասխանատվության միջոցներ, մասնավորապես որոշակի գործունեության տեսակներով զբաղվելու գործունեությունից զրկում ընդհուպ մինչև կալանք 2-ից 3 ամիս ժամկետով։ Ահա այն, ինչ առանձնացրել էր իրավական շաբաթը ձեզ համար։ Իրացրեք իրազեք լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։